Նոր Հայաստան հեռուստալիքով շարունակվում է սիրուց հետո սերիալի ցուցադրությունը։ Այստեղ շատ թեր զարգացումներ են տեղի ունենում։ Արսենին փաստացի թալանել են, իսկ նա նույնիսկ պատկերացում չունի, թե ով կարող է լինել այս ամենի հեղինակը։ Քանի որ գրասենյակում աշխատավարձ տալու խնդիր կար եւ նրա լուսահոգի հաշվապահի օգնական հրայրն էլ հեռացել էր աշխատանքից, Արսենը զանգեց իր եղբորը Նարեկին եւ խնդրեց գնալ հրայրի հետևից ու ամեն գնով բերել նրան գրասենյակ։ Նարեկն էլ կատարեց եղբոր խնդրանքը, սակայն մեքենայով հրայրին հետևելու ժամանակ տեղի ունեցավ դժբախտ պատահար։ Երկուսն էլ վթարի ենթարկվեցին, ինչի հետևանքով հրայրը մահացավ։ Իսկ Նարեկը տարավ բարդ վիրահատություն եւ վթարի պատճառով նա այլևս երբեք չի կարողանա քայլել։ Այս լուրը ցնցեց բոլորին։ Բոլորը եկան հիվանդանոց։ Նարեկի մայրը շատ վատ վիճակում է եւ չի հավատում, որ իր որդու հետ կարող էր նման ողբերգություն տեղի ունենալ։ Իսկ կա մեկը, ով մեծ սիրով օգտվում է ստեղծված իրավիճակից, ու դա իհարկե Լիլիթն է։ Երբ նա իմանում է, որ Մերիի եղբայրը հիվանդանոցում է, հասկանում է, որ սա հրաշալի առիթ է հերթական անգամ ուշադրություն գրավելու եւ Դավիթի նյարդերին ազդելու, ու դա նրա մոտ հրաշալի ստացվում է։ Դավիթը շատ տհաճ անակնկալի է գալիս տեսնելով նրան։ Նրանք կրկին առանձնանում են եւ նա փորձում է խայտառակ ձևով դուրս հրավիրել Լիլիթին, սակայն հաշվի առնելով, որ վերջինս կատարյալ անինքնասեր է, նա իհարկե մնում է հիվանդանոցում։ Հետաքրքիր է, այսքանից հետո արդյոք Սոֆան կրկին կցանկանա լինել Նարեկի հետ եւ նրան չի փոխարինի զույգ եղբորով։ Ձեր կարծիքը գրեք այս տեսանյութի ներքևում։ We'll be right back.